Pare des. Mă, e că mi-e el cu lupes pasant, nu ce mi-a nac. Pare des. Variere că. Bonjour. Coucou. Présenter quelqu'un. Voilà, je vais mettre ça. Et ça. Ok. Ok. Oh, merde, je suis en train de merde. Merde. Ես հետ մինչև հավաքվեք, մի հատ միացություն եմ մոռացել բերեմ հետս, մի հատ վազելով գնամ տառամադրությունս վերցնեմ, մի հատ էլ նայեմ չեմ վերցրել, չէ, հետս հաստատ, նո, մի հատ վազելով գնամ վերցնեմ կամ շաղիվ, թույթ, արդես տղեմ, սյո, բարև ձեզ, բարև բոլորին, հուսով եմ բոլորոտ լավեք, բարև, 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 բոլորին, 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 հուսով եմ լավեք, հուսով եմ կրկնել եք, հուսով եմ պատրաստվել եք, ես անհամբեր սպասում եմ մեր այսօրվա դասին, բավականին տպավորված եմ, ուզում եմ նախ շատ շնորհակալություն հայտնեմ բոլորիդ ձեր ջերմ խոսքերի, ձեր շնորհակալությունների համար, շատ ուրախ եմ, որ կարող եմ մարդկանց օգտակար լինել, շատ ուրախ եմ, որ մեր դասընթացները կարող են մարդկանց ինչ-որ մի լավ բան տալ, դա իրոք մեր նպատակն է, մեր ասոցիացիայի նպատակն է, ուրեմն հիմա եկեք սկսենք, ինձ թվում է, հայ երևի ոնց որ կազմը պատրաստենք, ինձ թվում է, չգիտեմ, երևի հետո ընթացքում կմոտկում միանան մեզ, ուրեմն ուզում եմ մի հատ էլ ասեմ, որ մեր դասընթացները հետո կարող եք հետևել Ծիրանի խմբում, Facebook-ի վրա Ծիրանի խումբ կա, կարող եք միանալ Ծիրանի խմբին և նայել Ծիրանի խմբին, խմբի վրա տեսագրությունը, և կամ YouTube-ով եմ տեղադրում, իմ անձնական ալիքն է YouTube-ի, որ միջոց մեջ կա, ուղղակի այդ դասերն եմ տեղադրում, նում կարող եք անդամագրվել YouTube-յան այդ ալիքի վրա և դիտել տեսահոլովակների ձայնագրությունները։ Եվ իհարկե կարող եք անհատական, եթե հարցեր կունենաք ինձ գրեք, մեր ծիրով կպատասխանեմ, բայց ձայնս լավ չի լսվում, հիմա լավա լսվում ձայնս, Վիկա ջան, ընդհանրապես չի լսվում, թե ոչինչ, թե բարձր խոսեմ ուղակի, մի հատ ինձ ասեք, որ իմանամ ձայնս լսվում է, ժողով ջան, մի հատ կգրեք, ձայնը հիմա լավա արդեն, սյով պախվեմ, դոնք ուրեմն եկեք հիմա մի հատ կրկնենք, պախվեմ, ուրեմն նայեք ոնց ենք անում այսօր, հիմա մի հատ շատ լավավիկա ջան, երևի ձայնս ցածացրել է ենդեղ, ուրեմն, պախվեմ, հիմա նայեք երեխեք ջան, ոնց ենք անում, ուրեմն, ես հիմա մի հատ կրկնենք ինչ ենք սովորել անցյալ դասին, որից հետո արդեն կանցնենք նոր դասին, բայց կրկնելուց բացի, այսինքն ես մի հատ վեր կհիշեցնեմ ձեզ ինչ ենք սովորել, ինչ բառեր ենք սովորել, որից հետո կմիանամ ձեզ, մի հատ տեսնեմ ինչ եք հիշում, ոնց եք արտասանում, կարևորությունը ուզում եմ իմանաք, որ շատ ուզում եմ կարևորությունը դնեմ ձեր արտասանելու վրա, ձեր խոսելու վրա, ձեր բացվելու վրա, որովհետև
Ինչքան էլ սենց լսեք, միևնույն է, ձեզ փորձը շատ շատ պետք է, շատ պարտադիր է, որ կարողանաք խոսել, ճիշտ խոսել, գոնե ճիշտ արտասանել նախադասությունները։ Հիմա եկեք հայտեր ուղարկեք ինձ, ես հիմա մի հատ մինչև կկրկնեմ, դուք հայտեր ուղարկեք, որ տեսնեմ ով է ուզում միանալ, որ տեսնենք ոնց ենք արտասանում, ոնց եք սովորել, պետք փորփրեմ, չէ՞, ասել էի ձեզ։ Ուրեմն, սովորել էինք բառերի, ուր սովորել ենք տառամիացություն, ԱԻ տառամիացությունը, որը կարդում էինք Է, բաց Է, Է, այսինքն Է բերանը բացելով, դրա համար ենք ասում բաց Է։ Սովորեցինք տառամիացություններով 3 բառ. Ա, բալե, ավել, ուն, շեզ, աթոր, ամենասիրում բայը, ժեմ, սիրել, էմե, էմե բայն ենք սովորել, հետո սովորեցինք ներկայանալու ձևերը, ապլե բայն ենք սովորել, սապլե բայն ենք սովորել, որը կոչվում էր, որ նշանակում էր կոչվել, սովորել ենք աբիտե բայը, ապրել, պաղլե բայը, խոսել, սովորեցինք մի քանի քաղաքացիություններ և սովորել ենք մի հատ հարց, քմ, ինչպես։ Հիմա մեկ էլ այդ խբայն էինք սովորել, շեսուի, չյուե, իլե, նուսոմ, վուզետ, իսոն, իսոն, կարծում եմ չէ, հա, սովոր ենք դա։ Հիմա մեկ էլ ինձ կհիշացնեք, կգրեք էլի վերջում, ինձ խնդրել են, որ քանի որ ես խոսելուց ինչ-որ մի քիչ շատ եմ օգտագործում դյուքուն, ասել էին, որ ասեմ ինչ է նշանակում դյուքուն, ապասեք հիմա միանգամից ասեմ, դյուքուն նշանակում է, այսինքն, դյուքու, ոնց որ սենց, ոնց ասեմ, այսինքն չէ նշանակում, այսինքն, դյուքու, ժվեքախսա, այսպիսով, ընդհանրապես դժվար է այդ դյուքում բացատրելը, որովհետև տեսեք, ոնց որ ասենք, դյուքու ժվեֆեխ սա դևոր դուդա ես անում, այսինքն ես էլ դա կանեմ, այդ տիպով է գալիս էլի, այսինքն, հա, եթե կարողացա բացատրեմ, բոն, այլ է, գնացինք առաջ, հիմա տեսնեմ, ով ազում, որ մի հատ իրա, որ ներկայանա, որ տեսնեմ, ոնց եք հիշում մեր ներկայանալու պահը, որ տեսնեմ, ոնց եք արտահայտվում։ Հալի գնացինք, ես հիմա փորփրում եմ, տեսնեմ ովը մեզ հայտ ուղարկել, ա, այդեր չունենք, օքե, բախվե, վան, հետևաբար մի քիչ, հա, կարելի է նաև հետևաբար ասել, Թամարա ջան, ինձ թվում է, կարելի է, մո, Անին հնա հայտ է ուղարկել, եկեք մի հատ միանանք Անին, այլ է, սեպաղջի, Անի ջան, սպասում ենք ես, Անիտ Շորոխյան, եթե ճիշտ եմ արտասանում, հայտ ուղարկելու համար, Անի ջան, ինչ է միանաս, մի րոպե, հայտ ուղարկելու համար պետք է դուրս գաք, բարև Անի ջան, մի րոպե, մի ծողնի, մի հատ վանասեմ ու միանամ քեզ, հայտ ուղարկելու համար պետք է դուրս գաք, նորից մտնեք, որ այնտեղ հայտ ունենալու, հայտ տալու հնարավորություն ունենաք ու հայտը տաք, Սյոզի ջան, խնդրեմ, բոնժուր, բոնժուր, ալավ, Ալինա ջան, ես սկզբից ասեմ, ձեր աշակերտուհին եմ եղել 157 դպրոցից, կհիշեք երեք, Անի Ջորոխյան, վայ, ոնց չեմ հիշում, հիշում եմ, փոխվել ես մեզ, Սիփանին էլ կհիշեք, Սիփանին ոնց չեմ հիշում, շատ լավ պարում ես, չէ՞, Սիփանը լավ պարում ես շատ, բանի, վերևում էլ, դպրոցի վերևում էլ ապրում էին, մի երկու փողոց վերև, չէ, ներքև ենք ապրել, ներքև, 9-րդ փողոցում, Սիփանենք ներքև էին ապրում, գիտես իմիջալոց, այստեղ մի հատ շատ լավ դիջեյ կա Սիփան անունով, ուրեմն միջոցառումների ժամանակ ինձ ասում են, արի Սիփանին վերցնենք, արի Սիփանին վերցնենք, ասում եմ, ուստի իմ աշակերտ Սիփանն է, սպասի, ինձ իմ աշակերտ չէ, բոն, մենք 2000 թվականին ենք ավարտել, հա, ճիշտ եմ հիշում, 2000-ին, այսինքն, այդքան մեծ եմ, շատ երկար ժամանակ, այդքան մեծ եմ, Անի, պարզվում է, պարզվում է, բոն, հիմա Ֆրանսիայում ես, չէ, ես Բարսելոնում եմ հիմա,
Արդեն 6 տարի է։ Ճավալա, վես։ Շատ։ Մոռացել եմ ֆրանսերենը արդեն, ձեր հետ ձեր շնորհիվ ուզում եմ կրկնել, Ալե։ վերականգնել։ Ալե, գնացինք, հետ գնացինք Լավ։ վերհիշելու ընտրելը։ Ամրաթին դասին հետ էի ասում, որ այնքան սովորել եմ, որ դասի ժամանակ մի աչքով գրատախտակին ես նայում, մի աչքով էլ հետին նայում, ջուկու մի քիչ կարոտը կա, այդ շատ կա կարոտը, չէ դպրոցը շատ եմ կարոտել։ Մեվում, լավ, անցանք առաջ, մեկ, երկու, երեք, ժամ անցանք առաջ։ Մոմ, ուրեմն, ոնց էինք ասում, ավել, լսել ես դասը անցյալ։ Հա, լսել եմ։ Բալե, ամ բալե։ Ամբալե, պախվե, աթոր։ Ուն շեզ։ Սուպեր, սիրեմ։ Էմե։ Հիմա, ալե, on va, tu vas te présenter. Et tu vas me demander aussi à me présenter. D'accord? Allez, on y va. Comment appelez-vous? Je m'appelle Aline. Et toi, comment vous appelez-vous? Je m'appelle Annie. Très bien. Tu es de quelle nationalité, Annie? Je suis arménienne. Très bien. Tu es de quelle ville? Ville Karakna. Tu es de quelle ville? Vor Karakites, ortev kele chenksovorel. Tu es de quelle ville? J'habite à Barcelone. Très bien. Իսկ եթե օգտագործես être bailleur, ասես ես Բարսելոնից եմ, tu De Barcelone. Je suis de Barcelone. Parfait, très bien. Կասես ես ուսանողուհի եմ. Je suis estudiante. Non, étudiante. Je suis étudiante. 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 Ինձ իսպաներենը խանգարում է մի քիչ. Միհատելա, սա ես ուսանողուհի եմ. Je suis étudiante. Parfait. Parfait, très bien. Très bien, maintenant փորփրեմ տեսնեմ ուրիշ ինչ կարամ քեզ հարցնեմ մի քիչ։ Այո, voilà. Donc ça ուրախ եի ծանոթանալու համար։ Enchanté. Super. Très bien. Moi aussi, je suis ravie. Yes, va Շատ ուրախ եի Անի ջան, շատ շնորհակալ եմ որ հայտնել գացրեցիր, շատ ուրախ եմ որ հետևում ես, suis vraiment ravie que tu as envie de reapprendre le français. Bon bah on va espérer qu'on va aller très loin. Ես եմ շատ ուրախ Et bah du coup և հետևելու եմ ձեզ, անպայման հետևելու եմ, որ վերականգնեմ ֆրանսերենս։ Հուսով Իսպաներենից հետո չեմ կարողանում, ուզում եմ ֆրանսերեն ասեմ, իսպաներեն եմ ասում։ Դա Բայց որ էստեղ եկա, ինձ ֆրանսերենը օգնեց, որ ես իսպաներեն սովորեմ։ Նա բաբա Ավելի ճիշտ կատալերենն ու ֆրանսերենը շատ նման բառեր ունեն, շատ նման են, ու ինձ ֆրանսերենը շատ է օգնել, որ ես լեզուն կարողանամ սովորել։ Բայց ընդհանրապես ինձ թվում է բոլոր լատինական լեզուներն էլ ինչ որ հիմքը, քանի որ լատիներենը մի քիչ ավելի Եթե մի լեզու գիտես, ավելի մնաց մնացածը ավելի հեշտ է։ Ես անգլերենը ավելի հեշտ սովորեցի ֆրանսերենից հետո։ Բայց անգլերեն իմացողները ավելի դժվար են ֆրանսերեն սովորում։ Որովհետև անգլերենի քերականությունը շատ հեշտ է, գրեթե չկա, իսկ ֆրանսերենին բավականին մի քիչ Ինձ համար շատ հեշտ էր Բոն ֆրանսերեն։ ուրախ եմ, Անի ջան, շատ ուրախ եմ, եթե դասարանցիների հետ խոսում ես, կապի մեջ ես, շատ ջերմորեն կբարևես իմ կողմից, Ես անպայման։ բոլորին, անհատական սենց անուններ չասեմ, բոլորին իմ կողմից, հուսով եմ կհանդիպենք կամ Ֆրանսիայում, կամ Բարսելոնում։ Եղավ, շատ Այդ մերսի և անպայման կհետևենք։ Շատ լավ շնորհակալություն։ նախաձեռնություն եք սկսել։ Ապրես Անի ջան, պաչիկներ կուզ, բակա։ Տեսնում, պակա։ Parfait. Տեսակ երեխեք, օշոկերտես էր, ինչ հավես էր, շատ հավես էր։ Բոն, էլի հայտ ուղարկեք, էլի երեխեք ջան, հայտ ուղարկեք, որ ես կարողանամ էլի ձեր հետ միանալ ու մի երկու հոգու էլ։ Վերոնիկա ջան, որ խնդրեմ, վալա հայտ եմ ասեք։ Սյուզի ջան, կարողացել ես, շատ լավա, Սյուզին կարողացել էր միանալ, ալե Սյուզի ջան, տեսնենք։ Բոլ Սյուզինը լինի աշակերտած, բապշե, հավես կլինի։ Սյուզի ջան, սպասում ենք, միացիր։
Միացիր, որ մի հատ տեսնենք ինչ ես հիշում. Սյուզի. Հենա, ես իմ աշակերտներից մեկին էլի տեսա, որ միացավ, աննաս, բարև. Սյուզի ջան, ոնց որ չես միանում, քանի որ մենք էլ այդքան շատ ժամանակ չունենք, եռախոսը չի պատասխանում, չգիտեմ ինչու։ Արի, էսպես անենք, ես քեզ անջատեցի, դու մի հատ էլ հա հայտուղարկի, ցավում եմ, բայց հիմա ես մի հատ Ալե, Անի Քրիստի հայտ են ուղարկել, հիմա Անի Քրիստին սպասենք։ Բոնժուր աննա, սպաչիկները, սիրում ես, ուշադի լսի, որ հեսա քեզ եմ միանալու, տեսնեմ հիշում ես, թե չէ մեր դասերի ֆրանսերենը։ Անի ջան, դե միացի էլի, որ կրկնենք, բոն, մինչև Անին կմիանա, մի հատ էլ հիշենք, ուրեմն սովորել էինք շեշտված անձնական դերանունները, որ ժն դառնում էր մո, թյուն դառնում էր թուա, իլը դառնում էր լուի, նուն մնում էր նու, վուն մնում էր վու, հոգնակի իլը դառնում է ը, բայց դրան չէինք անցել դեռ։ Անի Քրիստի ջան, դու էլ չես միանում, չգիտեմ ինչի, տալիս է, որ դեռ սպասում ենք, սպասեք, տեսնում ելի հայտ կա։ Սյուզի, մի հատ էլ եմ քեզ փորձում, Սյուզի ջան, եթե չմիացար, ուրեմն կշարունակենք, անցնենք առաջ։ Վայ, չի միանում, հատ մի հատ նորից եմ հայտ ուղարկել, Սյուզի ջան, տես կարող ես ընդունել հիմա ես հայտը։ Մի հատ էլ եմ ուղարկել, հայտ ուղարկել։ Եթե չէ, ուրեմն ես շատ կուզեի մի հատ ուղքեր անցել դասին։ Ահա, վալա, միացա։ Խնդրում եմ, բարև ձեզ, ես ձեր Հաղորդ տարիքին չեմ, ես մի փոքր տարիքով բոլորիցդ մեծ եմ, Ինչ անեմ, չգիտեմ, քիչ անհարմար եմ զգում, որտեղ ասենք տարիքս շատ-շատ մեծ է ձեզանից, բայց ուզում եմ սովորել ֆրանսերեն։ դու շատ լավ եք անում Սյուզի ջան, բա մենք էլ ենք ուզում, որ Սյուզի չէ, բալե, Սյուզին դա ասենք իմ անունս Անի է, Անի, Կրթյան, ահա, օքեյ, Անի ջան, ուրախ եմ շատ, տարիքը ընդհանրապես կապ չունի, դուք Ահա, չգիտեք ես քանի տարեկան ունեցի, չի որ ջահել եմ չէ, երևի, պարզապես կներեք, որ ընդհատում եմ, շատ կներեք, շատ մեծ սիրով ընդունեցի ձեր էս, ինչպես կարելի բացատրել, ինչպես, Հայդը, հա, ձեր հայտը, շատ ուրախացա, որտև ես երկար ժամանակ ուզում եմ սովորել, չեմ կարողանում, չգիտեմ, չի ստացվում ռուսերեն, ասենք, ինչ որ ուզում եմ լրիվ ֆրանսերեն, բայց չի ստացվում։ Հիմա քանի որ կա հայերենը, խնդրում եմ ամեն ինչի միջով կանցնեմ, միայն թե սովորեմ ձեր հետ միասին։ Սողանի ջան, ոչ մի խնդիր չկա, հիմա մենակ մի հատ փոքր բան խնդրեմ, նենց պահեք, որ ես ձեզ տեսնեմ, Ահա, այսինքն պահվեյա, շատ ընտիր, այսինքն, որ կարողանանք միասին խոսել, հիմա իմ նպատակն էլ դա Յանի ջան, որ բոլորը կարողանան ահա, ֆրանսերեն արտահայտվեն, դրա համար եմ հայտերն ուղարկում ձեզ, ստիպում եմ, որ գաք իմ դաշտ, հա, սենց ասեմ, որ ահա, խոսի, որտեղ խոսելուց, միայն խոսելով եք բացվելու, ինչքան էլ ինձ լսեք, շատ լավա, որ ինձ լսեք, բայց միևնույն է, մինչև ինքնուրույն իմ հետ չխոսեք, ու ես ձեզ չուղեմ ճիշտ արտասանությունը, չի ստացվելու։ Դոնք միացնացինք։ Հիմա մեր անցյալ դասը լսել եք։ Իհարկե ասենք ոչ ձեզ հետ, ձեզանից հետո լսել Օկեյ։ եմ, հա, Ավելի լավ, ինչպես, այ հիմա ահա, կտեսնենք ձեր լսածի հիման վրա, իսկ տղում շատ եմ ուտիք, ոնց որ ինձ տենց կտղում, չգիտեմ, հենա չէ, չէ, շատ լավ է, շատ մատչելի եք բացատրում, գիտեք, շատ հասկանալի ձևով, ու քանի որ հայերեն է, դե ռուսերեն էլ ասենք գիտեմ, բայց բառեր կան, բաներ կան, որ չգիտեմ, էլի չի ստացվում։ Հայերեն շատ մատչելի ձևով կարող եմ ձեզ հարցնել, ու դուք ինձ պատասխանեք, բայց ռուսերեն չի ստացվում ինձ մոտ։ Գնացի Ներողություն, կներեք, էլի ոնց դիմեմ Ալինա, ձեզ։ Ալինայի անունս, Ալինա, ահա, ու Ալինա, եղավ, Ալինա ջան, եղավ։ հիմա ինձ ասեք, տեսնեմ, ավել ոնց էին ասում ֆրանսերեն, Ինչ? ավել, ավել, Օ, ավել բառը, որ սովորել ենք, ավել, այսինքն քանակի չէ, իմ որ սովորել ենք, ինչի ժամանակ, որ սովորել ենք, ավել, չէ, չգիտեմ։ ուրեմն լավ չեք լսել, Ամ ամ բալե, ամբալե, ամբալե։ ա
Բալե, ավել, Ահա, օքեյ։ աթոռ, Մեկ վայրկյան մի րոպե, բալա, մեկ վայրկյան կներեք, կներեք, իհարկե, սանից հետո չի կրկնվի նման բան։ Մի րոպե, թղթաբանությունս, ահ, եղավ, գրեմ, որ… Da, mincet, ekip prezent ունենք, mincet anin ira tuhtu griche Aha, tuhtu am bale, ui? An bale, ui, menak ekek espes anenk, ճիշտը գրեք, լավ, an bale, ես հիմա տակը կփորձեմ գրեմ, տեսնեմ կկարողանաք, դա ճիշտ է, մենք լավ, հիմա այստեղ կգրեմ, որ դուք տեսնեք, լավ, an bale, այս ենց է գրվում, բալա, an bale, Ամբալ, ահա, Վալա, օքեյ, ու եղա, արտասանվումը, ան, բալե, ամբալե, օքեյ, Վալա, աթոր, ոնց ենք ասում, աթոր, սես, ինչ, յուն սես, կներեք, Վալա, յուն սես, ինշեզ, սիրել, մոյ, ժեմ, ժեմ էտ ասեցիք, ես սիրում եմ, ահա, էմ, հիմա, էմ է, էմ է, այո, այդ մի հատ ենց բան հարցնեմ, Իմացաք մենք ինչի համար արտասանեցինք այս երեք բառերը, որ տառամիացություն օգտագործեցինք։ Երևի յունը ԱԻ, ԱԻ ԱԻ տառամիացությունը, որովհետև տեսեք բալեի մեջ վերջին երկու տառը ԱԻ է, որը որ մենք արտասանում ենք Է։ Է Ան բալե, այսինքն մեր այսօրվա երեք չորեքշաբթի դասի շեշտը դրված էր ԱԻ տառամիացության վրա, որ արտասանում ենք Է, ա, բալե, վալա, Okay, անվալե։ Այսքան շպեվու դմոնդե ու պրեզանտե, կարող եմ ձեզ խնդրեմ, որ դուք ներկայանա, արտակ ճանապարհին, Oui. ալե, ալե, սե քո, կոմոն վու զապլեվու, Je m'appelle Anna. Je suis arménien. Մենակ սն մի արտասանեք վերջում, je suis armenien. Je suis arménien. Oui. Պետք, նայեք ասեմ, մի ասում եմ ձեզ սն մի արտասանեք, որովհետև պետքա զ արտասանեք, կամ ասում եք je suis armenien, կամ էլ ուղակի ասեք je suis armenien, դա էլ բավական, որ այդպես ասեք. Je suis arménien. Je suis armenien. Armenien. OK. Voilà. Vous êtes de quelle ville? Որ քաղաքից եք, բարև Երան ջան։ Ահա, ահա։ Ժեհաբիտե Սանբրյուկ։ Okay, մենակ չենք ասում ժեհաբիտե, եթե դուք ասում եք ժեհաբիտե։ Ահա, ժաբիտ, ժաբիտ։ Voilà. Ժաբիտ Սանբրյուկ։ Սան, vous habitez Saint-Brieuc. Իմ ասեք, ես Saint-Brieuc-ից եմ։ Je suis, non, je Je suis suis Saint-Brieuc. de Saint-Brieuc. De, ay, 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 Այս դա ես անհատասին բացատրել եմ, որովհետև եթե մենք ասում ենք «Ա», ցույց ենք տալի ուղղություն։ Եթե մենք ասում ենք Անուղղությունն ճիշտ է։ Դա ցույց է տալիս, որտեղից եք, մեր հայերենի բացառական հոլով, այսինքն պատկանելիությունն է ցույց տալիս։ Okay. Je suis de Saint-Brieuc. Հիմա Ապրես արտակ ջան, շնորհակալ եմ։ Ընկերներս արանքում գրում են, համ ձեր հետ եմ խոսում, համ հա, հիմա մի հատ եկեք, մի հատ սիրուն նորից էլի ներկայացեք, որտեվ շատ սիրուն ներկայանում էիք, հիմա նորից մի հատ ասեք, որ դուք հայուհի եք, ձեր անունը Աննա է, և դուք տվյալ քաղաքից եք։ Je m'appelle Anna, je suis arménienne, je habite Saint-Brieuc. Ժաբիթ, ժաբիթ, ժ աբիթ չէ, ժաբիթ, կպցրեք իրա։ Ժաբիթ, ժաբիթ, Սամբրյու։ Իսկ մասնագիտությունը կասեք, je suis de profession. Je suis de profession professeur. Դուք էլ եք ուսուցիչ։ Այո։ Բարև գոլեգա։ Բարև ձեզ։ Լավա, ուրախ եմ շատ, Անի ջան, Աննա ջան, հետևեք, մի հատելացեք ոնց են ասում, բան, ուրախ եմ, ժադոր, նո, նա, պետի
պաշտում եմ։ Ասեք, որ ասենք ուրախ էիք ծանոթանալ ինձ։ Oi. Chante. Enchanté. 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 Ուրախ էի շատ, Աննա ջան, moi aussi je suis ravie de faire votre connaissance. Գնանք հիմա կպնենք հաջորդ մասնակիցներին, դուք էլ հետևեք մեզ լսել ու շատ լավ է, որ հետո YouTube-ով կամ մյուս բաներով լսեք, ուղղակի այս ուղիղի ժամանակ լավն է, որ կկարողանամ ձեզ միանալ ու սենց միասին կկարողանանք խոսենք։ Այս որտեղ հետո Լավ, բնականաբար բառապաշարը մեր ավելանալու է ու ահա, բոն, allez, ձեզ բիզու եմ անում, շնորհակալություն, լավ ստացվում, եղեք, բարեկամ, ակա, կխոսենք, հաջողություն ձեզ։ Բարևսոն ջան, տու-տու-տու-տու, բոն, երեխեք ջան, եկեք տեսնեմ հիմա Աննին ինչ հայտ ունենք, ուհ, Քրիստինայի հայտն էլ վերցնենք, allez, Քրիստինա ջան, մի հատ քո հետ էլ խոսենք, ոչ թե մեր Քրիստինան մեզ կմիանա, երեխեք ջան, ուզում եմ հիշացնեմ, որ ամեն երեքշաբթի 5-7 օրերը մեր Սոնետա օֆիսիալը, որ հենց միացավ մեզ բարևեց, ինքը կազմակերպում է երեխաների համար երգի մրցույթներ, այսինքն երեխաների չէ, բոլոր տարիքների համար կազմակերպում է երգի մրցույթներ, միացեք Սոնետա օֆիսիալի էջին ու թող երեխաները մասնակցեն կամ բոլորը, ովքեր երգել գիտեն, մասնակցեք, շատ հետաքրքիր անակնկալներ կա, հենց մեր նույն Ծիրանի ասոցիացիան շատ հետաքրքիր մրցանակներ առաջարկում այն մարդկանց, այն մասնակիցներին, ովքեր կհաղթեն։ Եվ իհարկե չենք մոռանում ամեն կիրակի միանում ենք Յացա, ալո, ու գծի մեջը, Աննի Քրիստին չի միանում, Աննի Քրիստի ջան չի լինում ձեզ միացնել, ցավում եմ, մե բոն, լավ, եկեք անցնենք առաջ, եթե ուրիշ մարդիկ կան, վերնախրասունս չէ, վերցասեցի, իմ զանգ եկավ, դուքու անջատվեց, ես մի քիչ ջղայնացա, մե բոն, Արտակ Հատևոսյանի եջին ենք միանում, որովհետև այս կիրակի օրը ինքը շատ լավ հյուր ունի, Արմինե Գրիգորյանն լինելու իր հյուրը, այնպես որ մասնակցեք, հա, որ լսեք Արմինե Գրիգորյանին, որին բոլորս շատ սիրում ենք, ես ամբողջ իր երգերը սիրում եմ։ Բոմ, allez, գնացինք առաջ, այսօր ուզում եմ, քանի որ հայտեր չունենք, երեխեք շատ-շատ եմ ուզում, այդա ջան, շատ ուզեմ, որ միանաք, որովհետև անցյալ դասին մենք միասին խոսել ենք, շատ կուզեմ, որ Վերոնիկան, Այդան, միանան մի հատ տեսնեմ այսօր ոնց է ձեզ մոտ, արդյոք կարողանում եք լավ արտասանել, թե չէ, դի շատ կուզեմ, եթե կարող եք, էլի շատ հաճելի կլինի, շատ լավ կլինի, եթե չէ, ուրեմն, Voulez-vous vraiment mettre fin? Non. Non, chamuzum. Chamuzum verchastem. Bon, hetek a che erekhek lava. Voilà. Donc Vika jan hayte sugarkel. Shat lava. Gnatsink. Parfait. Mi yerku hor ku hetel khosenk erekhek zamanaki masin chenk mutatsum, vay? Vika merzhet. Khi Vika jan. Vika jan khi merzhetil mez. Հաշեցիր մեզ, մոն թամարային ենք միանում, Վիկա ջան, եթե միանաս, իրոք շատ ուրախ կլինում, շատ կուզեմ լսեմ, ոնց է սարտասրում, բարև ձեզ, բոնշուխ, Սավա, Սավա, ալո, լսել եք մեր անցյալ դասը, ներկայիք եղել մեր դասին, ուղիղ եթե ինչ է, բայց հետո ձայնագրությունը լսել եմ, պախվե, դոնք հուսով եմ բառերը սովորել եք, այո, On verra. On verra. C'est parti. Avel. Un balai. Parfait. Ator. Une chaise. Très bien. Sirène. Aimé. Parfait. Là, vous allez vous présenter et vous allez vous aussi me poser des questions. Donc, Gavin Hartel. Là. Ok. Parti. Allez, comment vous appelez-vous? Je m'appelle Tamara.
Ռուսը իզ արմենիեն։ Ժապիտ ա Մոնպելիե։ Իսկ կասեք, ես խոսում եմ ֆրանսերեն։ Օ։ Je parle en français. Je parle. Je parle français. Yes. Je parle français. Voilà, parfait. What a petit trail so good at saying. Do you know this? Oui. Levi Matai. Je parle français, parfait. Հիմա մի հատ կասեք, ասենք հայուհի չեք, իսպանուհի եք։ Կասեք, ես իսպանուհի եմ։ Je suis espagnol. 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 Je suis espagnol. Այո, այն մյուս անին հարցնե։ Այո, իսպանուհի։ Իսպանիայի մապրոս։ Մեր անին պետք է ասել։ Կասեք, ես ուսանողուհի եմ։ Je suis étudiante. Parfait, շատ լավ։ Alors, հիմա դուք ինձ հարցեր տվեք։ Comment vous vous appelez? Comment vous appelez-vous? Որտեղ Ah, vous appelez-vous. Հիմա ասեմ ինչի համար, Թամարա ջան, որովհետև գրավորական սեռի բայերը, քանի որ սապլեն գրավորական սեռի բայա, չէ՞, մեր կոչվել այդ վ մասնիկն է մեր։ Այո։ Հարց տալու դեպքում մի հատ դնում ենք բայի դիմացը, մի հատ դնում ենք բայի հետևը։ Comment, ինչպես եք դուք կոչում ձեզ։ Ահա, ասեմ էլի այ տենց։ Դրա համար ֆրանսերենում գալիս է comment vous appelez-vous։ Մեր հայերեն դուքն ու ձերը տարբեր է, բայց իրանց մոտ ու՞յա։ Comment vous appelez-vous։ Դեր անունները չասենք չեն հասկանում։ Չէ, voilà, comment vous appelez-vous։ Donc moi je m'appelle Aline. Ah oui. Je suis chinoise. Sunt chinoise. Je suis chinoise. Parfait. Bon, մնացած էլ չասեմ։ Հիմա մի հատ էլ կասեք Montpellier-ից եմ։ Je suis à Montpellier. Non. J'habite, je suis de Montpellier. Voilà. J'habite à Montpellier. Parfait. Ay, eti shat tabe. Ay, ay, hent ete yuzo. Ապրիլա ջան, շատ շնորհակալություն, որ միացար։ Շնորհակալ Ալինա ջան, շատ լավ նախաձեռնություն է կարել։ Ուրախ եմ, շնորհակալ եմ շատ, այնքան լավ բաներ եմ ասել, որ բաբշեմ ոգևորվել, ես հետա բաց եմ ասել մտելի դերսից։ Մենք էլ ոգևորված սպասում ենք չորեքշաբթի ուր բաթորերին, որ եթեր սկսի, մենք սովորենք։ Ուրախ եմ, շատ ուրախ եմ, այնպես որ հուսով եմ կկարողանանք բավականին առաջ գնալ։ Բոմբա, մերսի։ Հաջողություն եմ մաղթում։ Bonne soirée, allez, Gnati. Bonne soirée à vous. Bravo, ciao. Այդա ջան, ափսոս, որ ես բահին տանը չես, բուն, բա մի ուրիշ անգամ։ Շատ հավես է երեխեք, ուրախ եմ, որ դասերը լսել եք, գրել եք, սովորել եք, իսկականից ոգևորվում եմ դրանից, ազնվորեմ, ազնվորեմ, ոգևորվում եմ։ Այլե, Վիկա ջան, հլը քո հայտը կա, հլարի մի հատ էլ քեզ փորձեմ, տեսնենք մեր Վիկան կմիանա, թե չէ։ Բոմ, ինչ է Վիկա միանալը, մի հատ է բան ասեմ, Բարե, bonsoir Véronica, ça va? Ça va et vous? Ça va, je vous remercie. Allez, on va commencer par se présenter. Je suis Véronica, je vous. Suis arménienne, je suis de Caen, j'habite à Caen, à Caen. Parfait, très bien. Est-ce que vous pouvez, Hima Kalorek, Kassel, Bati, je suis, Tourishinchpes, Kalorek, Nergayana? Ինչպես կարող եք ասել, ես ինքս ինձ կոչում եմ Վերոնիկա։ Je m'appelle Véronica. Très bien, très bien. Ձեր հարցը ո՞րն էր, որ մենք սովորել էինք։ Հարցը. Comment ասենք ինչ որ մի բան։ Comment, voilà. Parfait, très bien Véronica ջան, շատ շատ հավես է, ապրես, կներես մի։ Ես եմ Ֆրանսիայի խմբի Վիկան եմ։ Գիտեմ, այդտեղից ճանաչում չեմ դիտես, շատ շնորհակալ եմ, որ ինձ լավ մեսաժ էիր գրել, շատ զգացված եմ։ Ինքականից շատ franchement ça me fait trop plaisir, ինձ շատ բանա։ Voilà, շատ լավ եմ զգում ինձ, շնորհակալ եմ շատ, որ գնահատում եք։ Հաջող դարի, հասկացանք։
Bun, ale ինձ կասեք մի հատ էլ վերջին բառը ձեզ ան հանգստացնեմ, ոնց էինք ասում ուրախ եմ. Enchanté. Parfait. Très bien. Շնորհակալ եմ, որ միացար։ Հիմա արդեն անցնենք այսօրվա սովորելուն։ Քեզ ուրախ, մնա մեր հետ։ Ալե, բիզու։ Parfait. Donc, գնացինք առաջ, երեխեք ջան։ Շատ լավ, մի եթելի հայտերի մեթոդ, եթելի մարդիկ կամ ցանկանան խոսեն, խնդրում եմ շատ տվեք հայտերը, որ կարողանանք խոսենք, ձեզ թվում է թե քիչ է դեռ, ինչա որ էսի խոսենք, բայց խնդրում եմ հավատացեք, ամեն ինչ սկսում է սրանից։ Նո։ Այսօր ես ուզում եմ, որ մենք սովորենք ա ու տարամիացությունը եւ այդ ա ու տարամիացությունը սովորելուց բացի մենք սովորելու ենք մենք սովորելու ենք նաև մի քանի բառեր էլ։ Դավիթ հասկացա։ Նո։ Սիմերեքը բո։ Այլե, ուրեմն ու սովորում ենք ա-ի տարամիացություն ասեցի։ Ուրեմն ոնց որ մեր ա-ին միանալուց կարդում ենք է, ա-յուն իրար հետ որ միանում են, կարդում ենք օ։ Ուրեմն ա-յու տարերը իրար հետ կարդում ենք կլոր օ։ Բարերից այսօր երեք հատ բառնորից կսովորենք այդ տարամիացություններով, ուրեմն ա օտոբուս, ավտոբուս, որը շատ հաճախ մենք ֆրանսերենում ասում ենք ամբյուս, այդ օտոբուսը այդքան չենք օգտագործում, բայց իմանալու համար շատ լավ է, որ ասենք օ տարամիացությունը օտոբուսի ոչ թե կլոր օ-ի է գրվում, այլ գրվում է ա-յու։ Մեկ էլ մի հատ խանութի անուն պետք ասեմ, որ մեր հայերը այստեղ շատ ասում են Աուշան, ուզում են գրենք գնանք Աուշան, Աուշան չի Օշան։ Բոն, գրում եմ, Անի ջան, գրում եմ, ուրեմն ա օտոբուս, ա օտոբուս, ճիշտ գրեմ, ավելի լավ կլինի, ա օտոբուս, ուրեմն Օշան խանութների ցանցը, Օշան, դոնք կարդում ենք, ժողովուրդ ջան, կարդում ենք Օշան, ոչ թե Աուշան, պետք է խնդրում եմ, էլի, որովհետև մեկ-մեկ լսելու համար ականջին մի քիչ բան է բարդ է լինում։ Ün chaussure, կոշիկ, ün chaussure, կոշիկ, ün chaussure, գրում եմ, Օշանը գրել էի արդեն, բախվե, հիմա գրում եմ, ün chaussure, chaussure, voilà, une chaussure, կոշիկ, ունի բնականաբար կոշիկը մի հատ չենք օգտագործում, միշտ օգտագործում ենք հոգնակին, որը դենա, անպայման այսօր քերականության ժամանակ բացի մի հատ բայից նաև կխոսենք այդ աղջիկների հոգնակի մասին, եւ une chaussette, ինչ կոշիկ առանց նասկի, չէ, une chaussette, une chaussure, կոշիկ, une chaussette naski, une chaussette, une ch u a u 2 s e 2 t e, parfait, une chaussette naski, բայց քանի որ aujourd'hui, այ շատ ճիշտ ասացիք Խաչատրյան, Ռիմա ջան, շատ ճիշտ ասացիք, aujourd'hui-ն են, voilà, aujourd'hui, ուրեմն aujourd'hui, une chaussure, Օշան, une chaussette, un autobus, դրանք բառերն են, որոնք ա-յու գրվում են, բայց մենք կարդում ենք օ, կլոր օ ենք կարդում։ Ուրեմն, հիմա մի հատ եմ կրկնում բառերը։ Ա autobus, ավտոբուս, une chaussure, կոշիկ, une chaussette, նասկի, aujourd'hui, այսօր, Օշան, այդ խանութների ցանցն է, որ այն փուճուրիկ են, չգիտեմ ինչի գլուխ, ասել ծայրակի գլուխ, ինչով են նկարած դրանով, խանութների ցանցն է, վոլա, հիմա, այսօր ուզում եմ նաև, մենք որ այդ խբայը սովորեցինք, je suis tu es il est, ձեզ մի հատ կարևոր բան պետք է ասեմ այդ բայի մասին, ինքը շատ օգտակար բայ է, շատ օգտակար, իրան շատ հաճախ
օգտագործում ենք ամեն ինչի, ամեն այդ հատկապես սե արտահայտությունը, այս ենց որ գրում ենք, բարև Ժենյա ջան, այս սե արտահայտությունը, որ գրում ենք, բարև Վարդան 45-15, սե արտահայտությունը, այս ենց սե, որ գրում ենք, դա, այսինքն սա է, սա մեր այդ խբայնա, մեր հայերենի այս սեն գրում ենք, սա է, որ ասում ենք, գրվում ասենց, սե։ Չէ, բոպեղը ուրիշ տարամիացությունը, լիա ջան, որովհետև ընդեղ ու տարամիացությունը։ Ուրեմն, չնայած գրեթե նույն ձևա կարդացվում, բարև լիլի ջան, ուրեմն, երեխեք ջան, սեն օգտագործում ենք գրեթե ամենտեղ, գրեթե ամենուր, գրեթե ամեն ինչ համար, սե սա, հենց այդպես է, սե սետան օտոբուս, սա ավտոբուս է, սեն այսինքն սա է, սա ինչ-որ մի բան է, գոյականի հետ ենք հիմնականում օգտագործում, սե մուա, սա ես եմ, սետան բալե, սա աթոր է, սետյուն շեզ, սա աթոր է, ես էլի ես աթորն ու ավելը խարժում եմ իրար, վալա, սետան էտյուդյան, ուսանող է, սետուա, սելույ, այսինքն սեն անընդհատ օգտագործում ենք, էդի մեր էդ խբայնա, որ շատ հաճախ հանդիպում ենք, իսկ սն որ դեպքում կարող եք ասել, սն դա ավելի, են սն այդ բանը նայք, ժ, չ, իլ, էլի, այդ իլի սնա, երբ որ անձնականա, ս լվ է, վեր կենալ, ս կուշ է, այսինքն սն հիմնականում կրավորական սեռի բայերի է դիմացի սնա, այդ սեի մասին էլ կրել, ուրեմն, հիմա մեզ հարցուղել էր Սուսաննա, դրա այդ դեպքում ենք ուտակություն, հիմա, ուզում եմ էսօր խոսեմ ձեր հետ նաև ալե բայի մասին, գնալ բայի մասին, որովհետև մենք անցյալ դասին խոսեցինք նաղդիրների մասին, լավ կլինի, որ մենք հիմա բայի մասին էլ խոսենք, ալե բայի մասին, որ կարողանանք ճիշտ կազմել, ալե բայը ամենա երրորդ խմբի անկանոն բայա ինքը, այսինքն խոնարվելու ժամանակ ինքը լրիվ իրա արմատը փոխվում է, մի հատ բան ասեմ, չեմ ուզում ձեզ շատ հոգնացնեմ, բայց ուղղակի ոնց եմ ասում, ինֆորմացիայի համար իմացեք, ֆրանսերենում կան երեք խմբի բայեր և գրավորական սեռի բայեր, այսինքն օտոտալ հիմնականում ունանա կյաթխ, մենք չորսը տիպի բայեր, վերբ դու պրոմիե գրուպ, առաջին խմբի բայեր, վերբ դու դուեզեմ գրուպ, թրոյզեմ գրուպ, էլ է վերբ պրոնոմինոյ և գրավորական սեռի բայերը, առաջին կոտև գրավորական։ Առաջի խմբի բայերը դրանք էղվերջավորություն է ծողնը շատ խեշտ, շատ հեշտ, շատ խելոգ բայեր են, որ ոնց լսում են տենց գրում ենք փոխվում է վերջավորությունը, երկրորդ խմբին էլ ոչ ինչ, մի քիչ նազուտ ուզով են, բայց կանանցի բնավորությունով են, բայց հեշտ են, երրորդ խմբի բայերը շատ տարօրինակ բայեր են, որոնք անկանոն էլի կարելի ասել մի քիչ, որոնք երրորդ խումն էլ իրա մեջից բաժանվում է երկու մասի, ունենք լրիվ կանոնավոր երրորդ խմբի բայեր, ունենք լրիվ անկանոն երրորդ խմբի բայեր, կանոնավորները խելոք բայեր են, որոնք ունեն իրանց հատուկ վերջավորությունները, իսկ անկանոնները ասեք ոնց իմանանք բայն անկանոնա թե չէ, չգիտեմ, չկա նման բան, գոյություն չունի, դրա համար ուղղակի պետք է բայը իմանան, այդ տիպի բայերից է ալե բայը, եմ ասում է, ինչի համար է ես քան ասում, որ գամ ասնեմ ալե բայի, որովհետև ալե նայեք, ժողովուրդ ջան, ինքը գրվում է առաջին խմբի բայի նման, խապուսիկ բայա, նո, իր, ըր, Խաչատրյան 78 ջան, ինքը երկրորդ խումբնա, ըղը առաջին խումբնա, մի քիչ թարսգրեցի, նայեք, ալե բայը գրել եմ, ալե բայը ինքը, որ նայում ես, առաջի խմբի բայա, խելով, ըղ վերջավորություն, մտացում ես խոնար է, սիրում խոնարվելու, բայց չէ, խոնարելուց ասում ենք, ժ, վ, այսինքն ալեն լրիվ կորումը, չկա, ատենց ա, ինքը բացատրություն չունի, որ ձեզ ասեն սրա համար, որ ունենայր հաստատ սիրով կասեի, հիմա ես ձեզ գրեմ ոնց ա գրվում, հիմա գրում եմ լիա ջան, տեսեք, ժ, վ, ես գնում եմ, չու, վա,
Il va. Իմ երեխեքը ոպե մեկ դուրս են գալիս, ու ինձ ճղայնացնում են. Այդ նու սխալ գրեցի, պասեք. Նու զալում, նու ավոն չէ, նո, կարի ջան, սխալ եք գրել, նու դրանք ավաղ և էտ խբայերն է գրել, նու զալում, տեսեք գրում եմ, վու զալե, դուք գնում եք, և Il von. Nu, el nel nu imbana on sur il. Ureman. Je vais, tu vas, il va, el va. Es el ere ce ma se inca jamana gerehe. În ce vor hapuc de la cari că ciune nang. Nous allons, vous allez, ils vont. Je vais à l'école. Yes, gnum em dprot. Je vais à l'école. Tu vas à la maison. Du gnum es ton. Il va à la campagne. Na gnum e gyur. Comment ça va? Inch peses? Je vais bien. Voilà. Khatchatryan shat lav Orinak a grel, comment ça va, inchpes es, je vais bien. Imanek, es comment ça va, inchpes es gnum du, yes gnumem lav. Vor meng tarkmaneng. Bats, hartsa parsapes sensa, vonces lave, antamena. Ai daia, srans lezvi mikich sirunutyun eli. Donc, je vais, tu vas, il va, elle va. Nous allons. Vous allez, ils vont, elles vont. Et t'es artenne mergnal bainer. Voilà. Et si mergnal bainer. Naek. Hima mihatelem bamba tsadrum. Eskane tjuriner, karovatsak marcel. Karovatsak angalel. Te mihatel repetian enknur. Fait, je ne veux vraiment pas que tu rentres. Non, là, tu vas sortir d'ici et tu ne sors plus dehors et tu n'appelles plus sur l'interphone parce que tu me déranges. Voilà. Kanerek, mihan, parce que ici, là, j'aurai un an, vous te battez, j'attaque mon galou. J'aurai un an. Bon. Oulemen. Mihan, que grec, chantroumem, lavesh, baba, fin, garouratak, un galel, gratas, te ouzoumek, mihan, tel kerkanum. Chantroumem, inzasek, partant, j'angalou, et ban, chi maintenant. Bon. Կենտրոնացի. Այո, այսինքն մի հատ էլ կրկնեմ. Մի հատ էլ ասեք էլ, երեխեք, մի հատ էլ կրկնեմ, ինչ էի ասում, որովհետև որ իմանամ. Պստոյի վրա չի կարելի ժողանալ, սի կարելի է. Այդքան էլ պստո չի, 10 տարեկան է. Մի հատ էլ կկրկնեք, օքե, գնացինք. Մի հատ էլ եմ կրկնում. Մեզ Էվենտոսը խնդրում է, որ մի հատ էլ կրկնեմ. Ուրեմն, նայեք. Ale baie, uneng, ale baie, vor meri ierort hambi baierice, honar vuma, ancanon zevov, ugr vuma, juve, ies genumem, tu va, il va, el va, nous allons, vous allez, ils vont, elles vont. Շնորհակալ եմ, որ մարջել եմ ասացում, հավեսա, լավ է, որ հասկանում եք։ Մենակ դարդս մնաց է մի հոգին չտեսան, ու չեմ հիշում ուղեր, որ գրել էր գլխուս բան չի մտնում։ Հիմա կամ գլխից է, կամ ինձանից է, չգիտեմ։ Բոն, բարով կատակ եմ անում։ Ունենք, սովորեցինք 3 հատ բառ, հիշում ենք 3 հատ բառը։ Ան օտոբուս, ավտոբուս, որ ունենք ա-յու տառամիացությունը տեղ մեջը, առաջին ա-յուն կարդացվում է օ, ան օտոբուս, ուն շոսյուր, կոշիկ, ուն շոսետ, նասկի, օշան, խանութների ցանցը, և օժորդվի մեր օգտատերերից, հետևորդներից մեկն էր գրել, օժորդվին, որ ա-յուև ա գրվում. Վոլա, տոնք ես բարերն ենք մենք ես որ սովորում, մեկ էլ մի հատ շատ լավ
Շաբթա բառ ունենք օսի, որ նորից մտնում է մեր այսօրվա դասի մեջ։ Օսի, նույնպես, նաև, նուա օսի, ես նույնպես, թուա օսի, դու նույնպես, օսի, նաև, նույնպես, վրա, այդ օսին էլ, այ հպայ գրեմ, մորացել էի, տեսա, չէ գրելու, խայտավակ լինենք, օսի, այս օսին նույնպես նաևը ուշադրություն օսի վերջում ը չի գրվում, սկզբի օն գրվում է ա, ու երկու հատ ս, մի հատ էլ ի։ Այդ օսի հետ մի հատ մենք հետաքրքիր դեպք կա, որ երիտասարդ ժամանակ 16 տարեկան էի Ֆրանսիայում, եկել ենք ինչ-որ թարգմանության էի, այդտեղ մի հատ բառի մեջ գրեցի օսին վերջում ը-յով, մեկ էլ հետս ֆրանսացինից մեկը կար, սենց նայել դեմքիս, ասեց, զարմանում եմ, որ խոսում ես ու օսին ըյով ես գրում, օսի վերջում ժամը ը չեն գնում, ու այդ իրա այդ ասելու, սենց գանվելա ուղեղից մեջ, որ օսի վերջում երբեք ը չեն գնում, վալա, այդ էլ մի փոքրիկ դրվագ իմ կյանքից։ Հիմա ուզում եմ, որ այսօր նաև էլի մի քանի բառեր սովորենք, մի երկու-երեք բառել, հա, սովորենք, որ կարողանանք հետո նախադասություններն ավելի հեշտ կազմենք։ Օրինակ, էկոլ, դպրոց, ուն, էկոլ, ուն, էկոլ, ուն, էկոլ, դպրոց, բայց ժողովուրդը մի հատ ինձ ասեք, տեսնեմ բառը սովորենք, թե ավելի լավա, ով ոնեք էլ լավ չէ, նորը ենք սովորում, նոր բառեր ենք սովորում, ան արբրը, ուն էկոլ, ան արբրը, ուրանա, ծար, ուրեմն, ուն էկոլ, դպրոց, ան արբրը, ծար, Հանենց անկոտ բարեր ագրածով չում ուզում դրան ձեզ տամին մաստը, որն ամ։ Մո, վալա, այդ կան բարը հերիկա, այդ հինգը բարը կսովուրենք, մեկ էլ ալե բայը դոնջուկու սովուրեցինք։ Հիմա եկեք մի ասին կազվենք նախադասություններ։ Ուրեմն, կոմոնտ ալե վու, ինչպես եք, ուղակի թարգմանում են, կոմոնտ ալե վու, ինչպես եք, ժը վե բյան, ես լավ եմ, ժը վու ռոմերսի, ես ձեզ շնորակալ եմ, հարցը տալու համար։ Կարող եք նաև ավելի մի քիչ անմիջական շփում անել, այսինքն ավելի անմիջական ընկերոջ հետ, կարող ենք ասենք սալյու, սավա, բայց նույն սավան ամնում, այսինքն այդ երրորդ դեմքի վան ամնում, սալյու, Սա բա, նայք ինձ հակրվում է եղջան։ Սալյու, սա բա, պրիվետ, լավ ես, այդ ենց, պատասխանը լինում է, սա բա, էթուա, լավ եմ, իսկ դու, վալա, դունք, Այդի մեր ողջունելու ձևի, այդ ասենք սենց ասեմ, ձեզ երեք մի քանի տեսակները։ Հիմա ես ուզում եմ, որ մենք այսօր նաև սովորենք շաբաթվա օրերը։ Լավ, ուրեմն, վստահ եմ, որ շաբաթվա օրերը գրեթե բոլորդ էլ գիտեք, հա, բայց բառարան գնենք, բառարան գնելու համար չգիտեմ, բանկա, գրախանութներում պետք է հարցնեք, ինձ թվում է, այդ դեղին գրախանութներում միշտ լինում է, մի հատ հարցրեք իրանց, եթե ֆրանսերեն հայերեն բառանի մասին եք ասում, ուրեմն, բնականաբար ֆրանսերեն հայերեն համար եք ասում, որովհետև ուրիշ բառարաններ այստեղ կգտնեք հանգիստ, դրանք ես հիմնականում Հայաստանից եմ պատվիրում։ Ուրեմն, շաբաթվա օրերը, լանդի, mardi, mercredi, jeudi, vendredi, samedi, dimanche. Aujourd'hui, on est vendredi. Aisov, pour pate. Aujourd'hui, c'est
Vendredi, on e ce măsum, on e în murațe, că vă te vede, on e micici, în încă masele ce, vă te schar, nu știu, hima pe că ci on e. Aujourd'hui, se vendredi, ai sor, urpate. Demain, se samedi, vară, șapate. Hima. Egec, mianam zes, u tesnem, vont marsetic, ai sorva, dasă. Mai care în grec elizez în formă ban tam te escane halevul bava cana. Vor vede uzume mihatelen monton sonă tam in conera mihatin da sectes nemet iherica te avelațne. Ia danum ca ale grecim asinec hosum. Grec hântrumem. Monton sonă habațele ce mase vor grem. Imazume mimanam dez bavakaner eskane esorva dasi hamar mi hat kerkneng mnanq minchev 4-7-i bananeng nor montason batsatrem te montasone batsatrem arten inchor mi hat haytuneng elita okay alles e parti donc ekek uremen avelas inch sirman en man usman tara vashakertin dizmin lavnek uremen montason Իմ կոնդա դրանք նորից դրանք կասեմ Լուսինե ջան էլի բարեր կասեմ անպայման ուրեմն մոնտոնսոնը դա իմ կոնդրան է մոնտոնսոն նո վոլո բայ ինձ մի հատ զանգ է գալիս մի վարկյան կներեք հենց հիմա գալիս Ես եկա, կներեք, բում, ուրեմն, մոնտոնսոն, ուրեմն տեսեք, մոնտոնսոնը, դա իմ քո նրանա, սե մոն, չի գիրեմ ինձ, սա իմն է, ուրեմն, մենք ունենք մոնտոնսոնի դրանք ոչ շեշտված անձնական դերանուններն են, ոչ շեշտված անձնական դերանուններն են, իմ քո նրա, ուրեմն, Mon, pasă grem. Pardon, pentru că grei morața. Mon, im, hai renel cu că grem ce e revi. Ton, hai renari, co, son, nera. Կրում եմ լիլի ջան, մոն, տոն, սոն, իմ, քո, նրա, հիմա եկեք ես դասին մենակ եզակին սովորենք, եզակի արական ու իգական, հետա միս դասին արդեն հոգնակին կսովորենք, որ շատ չլինի, հա, ուրեմն, մոն, տոն, սոն, եկեք կալ, մա, տա, և սա, նորից նշանակումը, իմ, քո նրա, հիմա գրեք մի հատ էտ մոնտոնսոն մատասան առանձին, սենց երկու հատ սյունյակների մեջ առանձին գրեք, մոնտոնսոն մատասան, հիմա ձեզ բացատրան, տարբերությունը որնա մոնտոնսոնի մեկ էլ մատասայի վրա, մատասայի մեջ, մոնտոնսոն դա երբ որ գոյականը մեր արական սերիա լինում, մետ էսեն դա հոգնակինա Եկեք հոգնակին չանցնենք, հա, եկեք մենակ մոնտոնսոնի մեկ էլ մատասայի վրա մնանք, հետո կանցնենք մետեսեին։ Ուրեմն, երբ որ մեր դիմացի գոյականը արական ծերիա, ես ձեզ դրա համար էի, ասում երեխեք ջան, խնդրում եմ անպայման դիմացի աղջիկ լով գրեք, այդ ան կամ ուն, որպեսի մենք իմանանք
արականա թե իքական, որ հետո որ կարողանանք ճիշտ օգտագործել, այսինքն հենց թեկուզ այս անշերտ անձնական դերանունները։ Ուրեմն «Սե մո լիվրը», սա իմ գիրքն է։ Մեզ մնացել է